Աբրահամը բարձրացրեց իր աչքերը եւ տեսավ, որ մացառու թփի մեջ եւ ջուրներից մի քո է կախված։ Աբրահամը գնաց, առավ խոյն ու այն ողջակիզեց իր որդի Իսահակի փոխարեն։ Աբրահամն այդ վայրի անունը դրեց Տերը տեսավ եւ մինչեւ այսօր էլ ասում են այդ լեռան վրա երևաց Տերը։ Տիրոջ հրեշտակը երկնքից երկրորդ անգամ ձայն տալով ասաց Աբրահամին. Անձովս եմ երդվում, ասում է Տերը, քանի որ դու արեցիր այդ բանը, ինձ համար չխնայեցիր քո սիրելի որդուն, անչափ պիտի օրհնեմ քեզ եւ երկնքի աստղերի ծովեզերքի ավազի չափ պիտի բազմացնեմ քո սերունդը։ Քո սերունդը պիտի տիրանայի թշնամիների քաղաքներին, քո սերունդի շնորհիվ պիտի օրհնվեն աշխարհի բոլոր ազգերը այն բանի համար, որ ասացի իմ ձայնին։ Ընթերցվածս Եսայի մարգարեությունից է։ Տիրոջ հոգին ինձ վրա է, դրա համար իսկ նա օծեց ինձ, ուղարկեց ինձ ավետարանելու աղքատներին, բժշկելու սրտով բեկվածներին, գերիներին ազատություն քարոզելու եւ կույրերին տեսողություն, հռչակելու Տիրոջ ընդունելու տարին եւ մեր Աստծու վրեժխնդրության օրը, մխիթարելու բոլոր սգավորներին, հարավորելու Սիոնի սգավորներին, որ մոխրի փոխարեն ուրախության օծման յուղի պիտի արժանանան։ Իսկ սգավորները վհատ հոգու փոխարեն փառքի զգեստի, եւ նրանք պիտի կոչվեն ազգ արդարության, տունկ իբարս Տիրոջ, պիտի վերաշինեն դարավոր ավերակները, նախկինում ավերվածները պիտի վերականգնեն եւ նորոգեն դարերից ի վեր փլատակված քաղաքները։ Օտարացիները պիտի գան ու լինեն քո ոչխարների հոտերի հովիվները։ Այլազգիները քո մաչկալներն ու այգեգործները, իսկ դուք Տիրոջ քահանաներ պիտի կոչվեք, մեր Աստծու պաշտոնյաներ պիտի անվանվեք, ազգերի հարստությունը պիտի ուտեք եւ նրանց մեծությամբ պիտի փառավորվեք։ Ձեր ամոթի փոխարեն կրկնակի ուրախություն, ձեր անարգանքի փոխարեն ցնծություն պիտի վայելեք եւ ապա դարձյալ պիտի ժառանգեք երկիրը եւ հավիտենական ուրախություն պիտի լինի ձեզ համար։ Ընթերցվածս Գործք առաքելոցից է։ Եվ այն օրերին Պետրոսը վեր կացավ եղբայրների մեջ եւ այնտեղ 120 հոգի չափ հավատացյալների բազմություն կար եւ ասաց. Ով եղբայրներ, պետք է որ կատարվեր գրվածը, ինչ որ նախորդ Սուրբ Հոգին ասել էր Դավթի բերանով Հուդայի մասին, որ Հիսուսի բռնողներին առաջնորդ էր, որովհետեւ նա մեզ հետ մեր խմբի մեջ էր եւ նրան էլ վիճակված էր այս սպասավորությունը։ Սա իր անիրավության վարձով միագարակ գնեց եւ ուրջելով մեջտեղից պատրվեց ու նրա ամբողջ փորը դուրս թափեց։ Եվ այս բանը հայտնի եղավ բոլոր նրանց, որոնք Երուսաղեմում են բնակվում, այնպես որ մինչև իսկ այն ագարակը կոչվեց իրենց բարբարով ակերգամա, այսինքն արյան ագարակ, որովհետև Սաղմոսների գրքում գրված է, թող նրա հավերակ լինի եւ չգտնվի մեկը, որ նրա մեջ բնակվի, եւ նրա պաշտոնը թող ուրիշն առնի։ Արդ մեկն այս մարդկանցից, որոնք մեզ ուղեկցում էին այն ամբողջ ժամանակ, երբ Հիսուս երկրի վրա մեզ հետ էր, սկսած Հովհաննեսի մկրտությունից, մինչև այն օրը, երբ մեր միջից երկինք վերացավ։ Պետք է որ նա մեզ հետ վկա լինի նրա հարությանը, եւ ներկայացին երկուսին, Հովսեփին, որին Բարսաբային կոչում, եւ որ վերանվանվեց Հուստոս ու Մատաթիային։ Եվ աղոթք կանելով ասացին. Տեր, դու որ գիտես բոլորի սրտերը, ցույց տուր այս երկուսից մեկին, որին ընտրեցիր, որպեսզի առնի վիճակն այն պաշտոնի եւ առաքելության, որից Հուդան ընկավ իր տեղը գնալու համար, եւ նրանց համար վիճակ գծեցի։ Վիճակը ելավ Մատաթիային, եւ սա դասվեց 11 առաքյալների հետ։
Եվ երկու հետո զատիկ էր ու բաղարջը գերաստոն է։ Քահանապետները և օրենսգետները հնար էին որոնում, թե ինչպես նրան նենգության բռնելով սպանեն։ Բայց ասում էին, ոչ այս տոնին, որպեսզի ժողովրդի մեջ խռովություն չլինի։ Եվ մինչ նա Բեթանիայում էր, Հորոդ Սիմոնի տանը սեղան նստած, եկավ մի կին, որ հետն ուներ նարդոսի ազնիվ, մեծ արժեք յուղի մի շիշ, և շիշը կոտրելով յուղը թափեց Հիսուսի գլխին։ Աշակերտները զայրացան և ասացին. այդ յուղն ինչու այդպես պիտի կորչեր։ Կարելի էր այդ անուշահոտ յուղը վաճառել ավելի քան 300 դահեկանի և 10 աղքատների, և խիստ զայրանում էին կնոջ վրա։ Եվ Հիսուս նրանց ասաց. թույլ տվեք դրան, ինչու եք նեղություն տալիս, որովհետև նա ինձ համար մի բարի գործ արեց։ Ամեն ժամ աղքատներին ձեզ հետ ունեք, և երբ ուզենաք կարող եք նրանց բարիք անել, բայց ինձ ամեն ժամ ձեզ հետ չունեք։ Դա ինչ որ կարող էր արեց, առաջուց խնկավետեց իմ մարմինը ի նշան պատանքվելու։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, ուր էլ քարոզվի այս ավետարանը, ամբողջ աշխարհում ինչ որ նա արեց, այդ ևս պիտի պատմվի նրա հիշատակի համար։ Եհուդան 12-ից մեկը գնաց քահանապետների մոտ, որ Հիսուսին մատնի նրանց։ Երբ նրանք լսեցին, ուրախացան և խոստացան նրան դրամ տան, և նա առիթ էր փնտրում, թե ինչպես հարմար ժամանակ մատնի նրան։ Եվ բաղարջակերած տոնի առաջին օրը, և զատկի գարն էին մորթում, աշակերտները նրան ասացին. ուր ես ուզում գնանք պատրաստենք, որ զատկական ընթրիքն ուտես։ Եվ նա աշակերտներից երկուսին ուղարկեց ու նրանց ասաց. գնացեք այն քաղաքը, և երբ այն քաղաքը մտնեք, կպատահի ձեզ մի մարդ, որ ուսին ջրի սափոր ունի, գնացեք նրա ետևից։ Եվ նա, որ տունը որ մտնի, տանտիրոջը կասեք. վարդապետն ասում է, ուր է այն իջևանը, ուր իմ աշակերտների հետ զատկական ընթրիքը պիտի ուտեմ։ Եվ նա ձեզ ցույց կտա զարդարված մի վերնատուն։ Այնտեղ պատրաստեցեք մեզ համար։ Եվ նրա աշակերտները գնացին պատրաստվելու, եկան այն քաղաքը և գտան, ինչպես որ նա իրենց ասել էր, ու զատկական ընթրիքը պատրաստեցին։ Երբ երեկո եղավ, նա եկավ 12-ի հետ միասին։ Եվ ես սեղան նստեցին, ու դեռ ուտում էին, Հիսուս ասաց. ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ձեզանից մեկը մատնելու է ինձ, որ ինձ հետից ուտում է։ Եվ նրանք սկսեցին տրտմել ու ասել մեկը մյուսի ետևից. միթե ես եմ, և մյուսը թե միթե ես եմ։ Նա պատասխան տվեց և ասաց. 12-ից մեկը, որ ձեռքը ինձ հետ մտցրեց բնակի մեջ։ Ճիշտ է, մարդու որդին կգնա այս աշխարհից, ինչպես որ նրա մասին գրված է, բայց վայ այն մարդուն, որի ձեռքով մարդու որդին կմատնվի, լավ կլիներ նրան, թե այդ մարդը ծնված անգամ չլիներ։ Եվ մինչդեռ ուտում էին, Հիսուս հաց վերցրեց, օրհնեց, գտրեց, տվեց նրանց ու ասաց. արեք, այս է իմ մարմինը։ Եվ բաժակը վերցնելով գոհություն հայտնեց, տվեց նրանց, և բոլորն էլ նրանից խմեցին։
Եվ Իսուս ասաց նրանց. այս է նոր ուխտի իմ արյունը, որ կթափվի շատերի համար։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ այլևս որդատունքի բերքից չեմ խմելու, մինչև այն օրը, երբ կխմեմ նոր գինի Աստծու արքայության մեջ, եւ գոհություն մատուցելուց հետո ելան Ձիթենյաց լեռը։
Տեր հովես ձեզ իս և ինձ ինչ ոչ պակասեսի, ընթերցվածս, որ ընթացներին ուղված Պետրոս Արաքյալի առաջին նամակիցը, Պողոս Արաքյալի առաջին նամակիցը, որովհետև ես ընդունեցի Տիրոջից, ինչ որ ավանդեցի ձեզ, այն է, որ Տեր Հիսուս այն գիշերը, երբ մատնվեց, հաց վերցրեց, գոհություն մատուցեց, կտրեց և ասաց. Այս է իմ մարմինը, որ ձեզ համար է, արեք այս իմ հիշատակի համար։ Նույն ձևով էլ ընթրիքից հետո վերցրեց բաժակը և ասաց. Այս բաժակը նոր ուխտ է իմ արյունով, արեք այս իմ հիշատակի համար, քանի անգամ էլ որ խմեք։ Քանի անգամ, որ այս հացն ուտեք և այս բաժակը խմեք, պատմեք Տիրոջ մահը, մինչև որ նա գա։ Ահա թե ինչու, ով որ ուտի այս հացը, կամ խմի Տիրոջ այս բաժակն անարժանորեն, պարտական պիտի լինի Տիրոջ մարմնին և արյանը։ Թող մարդ նախ ինքն իրեն փորձի և ապա ուտի այդ հացից ու խմի այդ բաժակից, որովհետև ով ուտում է ու խմում անարժանորեն, իր իսկ դատապարտությունն է ուտում և խմում, քանի որ չի զատորոշում Տիրոջ մարմինը։ Դրա համար իսկ ձեր մեջ բազում հիվանդներ և ցավագարներ կան, և շատերն էլ մեռած են, որովհետև եթե մենք մեզ քննեինք, ապա չէինք դատապարտվի, իսկ եթե դատվում ենք, Տիրոջից խրատվում ենք, որպեսզի աշխարհի հետ չդատապարտվենք։ Ալելույա, ալելույա, պատրաստ արարեր առաջին սեղան, ակնհանդիման ներչացի մոց։ Ալելույա, օրենքի, աղջում ամենացում, և ըթոն բույթում, և յուղացության նվարում։ Սրբոավետարանից Հիսուսի Քրիստոսի որս պատյոսի Աղդես Տեր Աստվածներ, ռոսկում են, ասե Աստված։ Աստիարներով Հիսուսի Քրիստոսի և աշտում աբուր բավարջագերած մատյան աշագետ կնար Հիսուս և ասեն Ուր գամիս դի պատրաստեցուտ կեզ ու դելս դըյք զադիգն և նա ասես տոսավ, երկայք պիկաղակն արայս հանում, և ասացե կզնամ, վարտապետն ասեն, ժամանակ իմ մերցյալեն, արքեզ ագնեմ զադիկ, աշագերդով կզհանտես, և արին աշագերդն որպես հրամայած մոցա Հիսուս, և պատրաստեցին զադիգն, և իպեր երեկո երև, Գայր պասպյալն և ասար աշագեր
Iosanen, Miteie Sitem, Nabasmanie Tievasen, Vormăchiață Tisteren, Iuris, Cavaragen Namadelotezis, Vorbiman Noierca, Vorbeți Eceriale Vasă Nora, Բայց վայ մարդույն անմիտ, որդերն որտի մարդով մատեսի, լավ էր նման է չեր ձնյալ մատը ընայն, բալասխանի ետ գութա, որ մատերոս դերս նաև ասեն, միտե եսից եմ վարդաբեր, ասեցնա դու ասացիր, և միտեր ուդեին նոկա, էյար Իսուս հաց, օրնաց, օրնյաց և եպեք, և երախագերդասեն և ասեն, Արեկերակ այս էվարմինում և արյան բաժակվածավ ետնոցա և ասե Արպեք իս նման է ամենեկին զի այդ է արունիմ նորովդի որի վերան պասված հեղու իտողություն նեված բայց ասեմ ձեզ ոչ եվս աղբից հայսը մեդեի վերով որտով ինչև ծորն այն որ ժամ աղբից ստան ձեզ նոր արքայության հորիմով և օրնեցին և երինին յարն ծիտեն յաց Vamos, basta, Maria.
Oniate
Aie le pagi și
Para
Սուրբ հաղորդությունից առաջ լսեք ինձ իմ սիրելի որդիներ և ուսեր և ես աննախանձաբար Տիրոջ երկուպտությունեմ ձեզ իբրև հարազատ որդիների որովհետև պարտականություն է դրված ինձ վրա և վայ է ինձ եթե ձեզ հանապազոր չավետարանեմ որպեսզի թերևս կարողանամ ճանաչել տալ ձեզ, թե ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին և կատարյալ։ Որովհետև Եզեկիել մարգարեն Աստծո խոսքով հանապազ զարուեցնում է ինձ քահանաների վերաբերյալ այսպես ասելով. Մարդու որդի, քեզ այս ժողովրդի վրա տեսություն նշանակել, եթե տեսնես, որ սուրը գալիս ու վրա է հասնում, և փողով չարդարարես, և նրանք չզգուշանան, ես սուրը գալով որևէ մեկին անպատրաստ գտնի, և նա մահան իր մեղքերի մեջ նրա արյունը քո ձեռքից կպահանջել։ Արդ սուրը գերմի սպառնալիքն է, իսկ փողը Աստծո պատվիրանը, որն այսօր զեկուցում եմ ձեզ այս սուրբ բեմից, ես ով եղբայրներ, ձեզ նման մարդ եմ, և առավել ևս ծանրաբեռնված եմ մեղքերով, բայց քանի որ ձեզ տեսուչ ու խրատող կարգվեցի, ուստի արտասուքներով, ես սրտի բազում առաջանքներով, սիրով ձեզ եմ ներկայացնում Աստծուն հաճելի բաները։ Ոչ, ինչ որ նորաձայն, մտածածի խոսքերով եմ ձեզ վտարանդի դարձնում, քանզի ես ստուգապես հաշիվ եմ տալու ձեզ համար կենդանի Աստծու առջև, որի պատճառով սուրբ հայրերի վաղուց անտիդրոշված կանոնը դյուրանուր խոսքերով ձեզ եմ մատուցում, բայց նախ սա իմացեք, որ քահանայության պատիվը չվստահվեց հրեշտակներին, քանզի անմեղ են այլ մարդկանց, որպեսզի ինչպես որ մենք ենք մեղանչում և հույս ենք դնում Քրիստոսից թողություն ստանալու վրա, նույնպես և ձեզ տանք թողության ու ապաշխարության հույսը։ Եվ արդ աղաչում եմ ձեզ բոլորիդ համբերության լսելից, ահա բացվում է երկինքը և Քրիստոս իջնելով բազմում է սուրբ սեղանի վրա և երկնքի ողջ զորքերը անհետապես երկրի վրա են ծալարվում սպասավորելու Աստծու որդուն և բոլորվում են սուրբ սեղանի շուրջ։ Ես Սուրբ Հոգին արարապես շնորհներ է բաշխում սրբության մերձեցողներին։ Արդ դուք իմ եղբայրներ, բազում զգուշությամբ ու երկյուղով ձեզ սրտերում դրեք հետևյալը, չնկատել միայն տեսանելի հացն ու գինին, այլ այն մեծ խորհուրդը, որ ծածկված է մանրավոր աչքի տեսությունից, որ միայն հոգու աչքով է երևում նրանց, ովքեր սրբությամբ հնգում են այն, որից ճաշակելով ուրախանում են աստվածային ցնծությամբ, որովհետև Աստված այն կարող է վերացել ում մսի և արյան, ինչպես եղավ սրբերից մեկի հետ։ Սակայն, քանի որ մեզ գայաները չեն կարող տանել ում միսն ու արյունը, այդ պատճառով Աստված հացով ու գինով տպավորեց, սակայն մի նայեք որպես հացի, և ոչ էլ որպես գինի նկատեք, քանզի սա է Աստծու որդու ճշմարիտ մարմինը ու արյունը։ Որևէ մեկը արհամարանքով սովորական ընդունելության թող չմերձենա, որպես մի ինչ-որ կերակրի, որովհետև մեղավորներին այրող ու սպարող հիզիչ հուր է, ուստի նա ապաշխարության միջոցով
միջոցով պետք է սրբվել մեղքերից, որպեսզի մեղքերի բազմության չհրկիզվենք հրի մեջ, որովհետև սպառվում են հոգիները նրանց, ովքեր նախապես չեն բաժանում մեղքից, այլ բևեռված են մնում նրանց վրա, և դարձյալ թող ոչ ոք անհույս կերպով չհեռանա, և սնոտի երկուք առաջ կբերի, որովհետև դա երկուք չէ, այլ արհամարան, քանզի սա է երկնքի արքայության դուռն ու նույն ինքը արքայությունը, որ է Քրիստոս որդին Աստծո, մեր Տեր Աստված, և սրբության մեծեցողներին գրանցում է որպես երկնավոր հոր անջնջելի որդերիներ։ Այդ պետք է նկատի մնան, որ յուրաքանչյուր հարազատ որդի իր մեջ հոր կերպարանքի նմանությունն է կրում, և դու երբ ասում ես հայր մեր, որ երկնքում ես և խնդրանք ես մատուցում, պետք է նույն նմանությունը քո մեջ ունենաս, որպեսզի լսելի լինի, ապա եթե չունենաս բարերար ու մարդասեր երկնավոր հոր նմանությունը, նա չի լսի քեզ և չի խոնարհվի դեպի քո աղոթքները, աղաչանքները, այլ քեզ կլսի նա, որի գործի կերպարանքն ունես և որն անդունդներում է։ Այդ լսելով ձեր անձերից հեռացրեք չարությունն ու ամեն տեսակի խարդախությունը։ Յուրաքանչյուրդ իր սրտեր ներեք ձեր եղբոր հանցանքները ու ամեն տեսակի անհամաձայնությունը, որ ունեք միմյանց հետ, որպեսզի և դուք թողություն գտնելով երկնավոր հորից արժանի լինեք այս զենմանը։ Ամենքդ հեռու ձեզանից անհավատությունը, արատավոր խիղճն ու թերահավատությունը, սրբեցեք ձեզանից նախանձը, նենգությունը, չարությունը, կեղծավորությունը, հպարտությունը, ամբարտավանությունը, սնապարտությունը, մարդահաճությունը, հակառակությունը, ողը, վաշխառությունը, տոկոսատակությունը և բոլոր չարիքների արմատ արծաթասիրությունը, ագահությունը, այլև կանացի դյությանքներ ու կախարդիչ հրատույրները և ամեն տեսակի չարախոսությունները, թշնամությունը, ցանկության ցավերը, մանավանդ սրբեցեք ձեր բերանից տգեղ ու տխերց հայոյիչ խոսքերը, որով միմյանց եք նախատում, նաև անօրեն կռապաշտությունը և անկարգ ու անարատ մորությունը, որոնց հիշերը ապականում ու գարշեցնում են նախ իր ապա լսողների միտքը։ Քանզի դատաստանի օրը որտնալից են լինելու գարշելի բերանները։ Նրանց, ովքեր չեն բաժանում դրանցից, որովհետև Տերն ասաց, նա, ով իր եղբորը հիմար է անանում, դատապարտվելու է ջերմի հրին։ Արդ պետք է մեզանից արմատախիլ անել այդպիսի չարիքները, թող ոչ ոք չլինի անառակ, գող, հափշտակող, ցանկասեր, որովայնամոլ, արբեցող, չարական, կռվարար, սպանող, խռովարար, բարկացող, անողոր, բանսարկու, պիղծ, թշնամացող և նազանց, ուխտադրուշ, անօրեն, անիրավ, բամբաստող և ուրիշ մեղքերով ծանրաբեռնված, որովհետև կան մեղքեր, որ մահվան հավասար են, որոնք այստեղ հիշելու իսկ արժանի չեմ համարում։ Եվ այս ասելով պատվիրում եմ, որ հին մարդն ամբողջովին դեպնետեք իր բոլոր չար
գործերի հետ միասին։ Զգաստանալով ամենքը զգեստավորվեք պարկեշտ, սուն, վարեմիտ, հեզ, քաղցր, անոխակար, խաղարար վարկով, հիվանդների ու վշտացածների նկատմամբ ողորմած, տնանքների, աղքատների ու կայոտյաների հանդեպ գթացող, զարդարված ամեն տեսակի արդարությամբ, սիրով, հավատով, հույսով, կատարյալ սեր ունենալով առ Աստված և դեպի մարդիկ, քանզի բոլոր արդարությունների լրումը սերն է սուր սրտից և անկեղծ հավատքից բխած։ Պատվեցեք ձեր հայրերին ու մայրերին, տղամարդիկ, սիրեցեք ձեր կանանց, ձեր անձերի նման, և դուք կանայք հնազանդ եղեք ձեր ամուսիններին, ամենքդ երկյուղ ունեցեք Աստծուց, պատվեցեք Կիրակի օրը, երիտասարդներ, օրիորդներ, սրբություն սիրեցեք, որպեսզի այս սրբությունն ընդունելով լուսավորվեք ինչպես լուսափայլ հայերին։ Երբ բարեկագի շողերը ճարագայթում են նրա վրա և աճելով առաքինությունների մեջ ապրեք արդարությամբ և չդատվեք ըստ առաքյալի խոսքի, որովհետև արդարև մահակարաժամներն ու անտանելի ցավերի բազում օգնությունները, որոտություններ ու մնացած ամեն ինչ անարժան հաղորդությունից է լինում, որևէ մի կեղծավոր թող ներսում չմնա կարծիք ստեղծելով դրսում կանգնածների մեջ, թե իբր հաղորդողներից է, որովհետև երբիտը Աստծուց ոչինչ չի ստանում, քանզի Աստված չի փորձվում։ Մարդկային ամոթը պատճառ մի բերեք, որովհետև այս ամոթը ոչինչ է, այլ այն է մեծ ամոթ, որ տիեզերական հրապարակի վրա է այն, որ այժմ թաքցնում ես ինձանից և չես խոստովանում ու ապաշխարում, այնտեղ մեծ դատավորի առջև հրապարակվելով կբացահայտվի և այլևս չես կարող թաքցնել քո գործերը, որովհետև քո հոգին քեզ դատավոր կլինի։ Ահա այս բոլորը աննախանձաբար ասացի ձեզ, այսպետև անպարտ եմ ձեր արյունը, ձեր գլուխը, քաղած եմ ես ձեր արյունից, որ մինչև հիմա կար ինձ վրա, սակայն գիտեմ, որ ձեր մեջ կան ոմանք, որ արհամարում են ասածներս, ուստի ձեզ ի վկայություն են դնում այս խոսքերը, որոնք այսօր բեմի վրա խոսեցի ձեզ։ Դատաստանի օրը Քրիստոսի ահավոր բեմի առջև ձեզ դեմ հանդիման կբերեմ Սուրբ Ավետարանի վկայությամբ, ապա այն ժամանակ այլևս արհամարողը չի կարող արհամարել, այլ կշտանվելով պատուհասակոց կլինի և կուղարկվի դեպի ջերեն, դեպի հունն անշեջ։ Այժմ խոսքի սավարդն է, որովհետև խորհրդի մասին ամեն ինչ ասացի ձեզ, համառոտ ու պատշաճ կերպով։ Արդ նրանք, ովքեր արժանաբար են հաղորդում, զարդարված բարի գործերով, Պետրոսի և մյուս սուրբ առաքյալների հետ պսակվում են մեր Աստծուց Քրիստոսից, իսկ ովքեր ըմբոստությամբ են հաղորդում, կրկին խաչ են անում Աստծու որդուն, և ովքեր լիվ երեսով ու անարժանությամբ են հաղորդում մատնիչ Հուդայի, և խաչողների մասն ու բաժինն են ստանում, ձեր օգուտը դուք գիտեք։ Ես Սուրբ Հոգին, որ սրբերի բնակարան է և ամենայն բարիքի աղբյուր, թող մաքրի ձեր հոգիներն ու մարմինները և փրկական խորհրդի հաղորդությունը թող ձեզ համար մեղքերի թողություն վերացնի։
որին հոր և մեր Տիրոջ միածին որդի Հիսուս Քրիստոսի հետ փառք հավիտյանս հավիտենից ամեն։ Եվ դուր մեզ համարձակազայն բարբարով բանաս նրանց մեր, կարդարս կեզ ետ նավորդ հայ, եթեր և ասել։
Որպեսզի ձեզ մաքրասեր Աստված եւ թողություն շնորհեսի ամենացանածելոց, ոստովանացելոցը եւ մոռացելոցը, եւ ես կարգավորս քահանայական իշխանության եւ հրամանավն Աստվածային, թե զոր արձակիցեք հերքի եւ ինձի արձակյալ հերքից, նովի բանին արձակելուց ձեզ ամենայն մասնակցել եղածելուց, ի խորհրդոց, ի բանից, ի գործոց, անհոր եւ որդու Հիսուսը։ Եվ դարձյալ տամ ձեզ խորհուրդս սուրբ երեսվոր, դիզորիչ գործեք բարիս երիտի ձեզի բարեգործություն, ի փառք հանդերձյալ կենաց, ամեն։ Gloria
Քրիստոսա այսինը դե մինչև ամդյան։
Jesus Christus, Amen. Եվ դեր Հիսուս է ձեր դեր, ընդանուր